Տևոսյան 1 դրոպ 3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Հարգելի հետևորդներ, այս պահին մեր նկարահանող խումբը գտնվում է Մուրացյան փողոցի 110 դրոպ 1 հասցեում գտնվող շենքում, որը գրանցված էր Պաշտպանության նախարարության հաշվեկշռում։ Երկիրը ահազանգ էր ստացել, որ շենքը հոսանքազրկվել է եւ շենքում ապրող տասնյակ ընտանիքներ մնացել են առանց էլեկտրաէներգիայի։ Տեղում պարզեցինք, որ այս շենքում, այս անմխիթար շենքում, որը արդեն 10-15 օր է էլեկտրաէներգիան անջատված է, այստեղ ապրում են զոհված եւ վիրավոր զինծառայողների ընտանիքներ, նաեւ գործունեություն են ծավալում հասարակական կառույցներ, որոնք տասնյակ տարիներ իրենց գործունեությամբ աջակցել են զինվորներին, բանակին եւ այլն։ Նաեւ հիշեցնենք, որ կառավարությունը փետրվարի 13-ի նիստում որոշում է կայացրել օտարել Պաշտպանության նախարարության հաշվեկշռում գրանցված այս շենք շինությունը հողամասով հանդերձ եւ հանել աճուրդի։ Սա Պաշտպանության նախարարության այն 71 անվանում անշարժ գույքերից մեկն է, որոնք ենթակա են օտարման, այսինքն ըստ կառավարության որոշման շենքը պետք է հետ վերցվի Պաշտպանության նախարարությունից եւ ամրացվի պետական գույքի կառավարման կոմիտեին, որի հայեցողությամբ էլ պետք է տնօրինվի շենքի ճակատագիրը։ Աղջիկնա, ինքնա, երկրորդ խմբի հաշմանդամ, ամուսնուս հետ ապրում ենք այս սենյակում, աղջիկաս հետ, 8 տարի աստեղ ենք այս վիճակով, կաթում աստեղից, անձրևների ժամանակ, յուլա ենք գնում սենց, սրանից էլ են ուզում զրկեն էլի, Այստեղ, խնդրեմ, սեպտեմբերի 13-ին, երբ մանվելը զոհվեց, իր ջոկատի տղաները ներկայումս ներքին հաներում են, այնտեղ են գալիս են, դուրը բաց են անում ռայոններից, իրենց ամբողջ եւ ապարատուրան ինչ որ պետք է տանեն, դնում են, տեղավորում են, հետո գալիս են, բարձրանում են, իջնում են, նորից հավաքվում են, մի խոսքով սա փոքրիկ շտաբ է դարձել, իրենց շտաբն է, որ արդեն, գիտեք, քանի տարի է, իրենք մեր սահմաններն են պահում։ Մանվել Խաչատրյանի անվան հայրենասիրական հասարակական կազմակերպություն։ Այո, սա է, խնդրեմ։ Հիմա իրենք այնտեղին կգան են իրենց բաները, վեշմեժոկները դնում են, իրենց գործունեությունը ծավալում են, գրանցվում են, հետո նորից գնում են, նորից գալիս են։ Այսինքն սա սահմանը պահող տղաների հավաքատեղին է, այսպես ասած, որից նաեւ հաբը, որ Տիկին Մարգարիտան եկել էր այստեղ, իր հենց իրենից առաջ էր նույնիսկ հաբը ձևավորվել, բայց հետո գիտեք հաբի ճակատագիրը ինչ եղավ, այս տղաները արդեն իրենց կազմակերպությունով մնացին այստեղ, ու այս մինչև օրս բանակաշինության այդ վեհ գործը դացին, իրենք մասնակցեցին, ամեն ինչ արեցին, հիմա պոստերում են, բայց սա իրենց սենյակն է, սա իրենցն է։ Ոչ միայն բնակիչներն են ապրում, ուզում եմ ասեմ, որ այո, հայրենիքի պաշտպաններ էլ կան այստեղ։ Խնդրեմ մեր հետևողների համար ներկայանաք
Նիկողոսյան, ես ինքս զոհված այրի եմ, ազատամարտիկ բժիշկ եմ, ամուսինս զոհվել է, տղաս էլ 44-օրյա պատերազմի մասնակից։ Այստեղ էլ կարող եք նկարել, եթե կարիք կա, եթե չէ մի հարցա։ Առանց լույս, առանց Այո, չկա լույս։ պայմանների Մենք կխնդրենք գիտանշում գործադրել բեք եկամ մանի գույքի կառավարման, հա, սա ինչ-որ ներքի պայման։ Պետական գույքի կառավարման կոմիտեից փորձել են ձեզ հետ կապի դուրս գալ, զրուցել։ Դիմեցինք կառավարությունը մի քանի ժամվա ընթացքում նորից գրությունը ուղարկեց բեք գույք, այնտեղ Արնակ Ավետիսյան, եթե չեմ սխալվում, պարոն Արնակ Ավետիսյանը նույնիսկ չբարեհաճեց մեզ ընդունել, մեզ ընդունեց Գևորգ Բաբայանը, շատ հրաշալի երիտասարդ, բացատրեց, հասկացանք ինչ ոնց, ասես մենք կառավարության բանն ենք հրահանգն ենք կատարում, մենք անկարող ենք, այսքանը։ Իսկ հիմա իրենք հրաման տվել բանին հեցին, որ անջատեն լույսը, մեր հարգարժան փաստաբանը, որը անշահախնդիր մեր հետ համագործակցում է, ինքը գրություն ուղարկել է, որ բեկը որոշում կայացնի, որ իրենք իրավունք չունեին անջատելու, մինչև դատական որոշումը չվերջանար, ավարտվեր, եւ դատարանը ինչ որ որոշեր, իրենք իրավունք չունեին անջատելու լույսը։ Մենք ենք շատ շնորհակալ։ Այստեղ են բնակվում բնակիչներ, Այստեղ լեգիոններ, հիմա փակված չէ, քաղաքացիներ չկան այստեղ։ Այն կողմից, մյուս կողմից սենյակներ կան, որոնք շատ լավ գնորդներ կան, վերցրել են հացի փորը, այսպիսի բաներ, մյուս կողմից։